Aha. Hitsum kilometre hamar ya bolse, ben hitsum kilometre. Hitsum metre var ha. Bolor bir botor asfalt kumana. Karenin kapeseka. Asfalt koydu. Ha. Asfalt içim go. Asfalt içim go. Düşgo. Menna asfalt içe. Musamud neri aran kiz kaminge peçe. Barıge barı. Serkudas. Sarutse. Տեղ կար տա մեջը հրավ է բերնել։ Ուրեմն չի վառվում որ սարուց է, ու։ Վառվում է։ Լուսամուտների արանքից քամին գփեջ է։ Նայեք, նայեք, մտնում է բազիկ է։ Այդ դիզա կարտոնի տակ ու անտա սարուց է։ Դա էլ է բաշխապետ։ Բարերը, բարերը չարտած են, դրա կածեն սա։ Նայեք, հիմա նայեք, գուրը նայեք։ Մենք դիմում ենք ամենատեղանիների սարուց, պարոն վարչապետ։ Որպես օբյեկտիվ վարչապետ մենք ձեր ելույթները տեսնելով իրոք հույս ունենալով ձեզանից, այս կառավարությունից, երբ կարող ենք, մենք ստակ պատասխան իմանանք են, երբ կարող ենք, այո։ Նայելու ենք և մարդպետանունդիները խորհրդակցություն և մենք որոշում ենք կայացնել, այսօր որոշում ենք կայացնել։ Իրոք խնդրում ենք ձեզ, հետևանքների չթողեք, արդեն 26 տարի, մի կյանք արդեն ասել է, պարոն վարչապետ, երկրորդ թորնիկն ունեմ, խնդրում եմ։ Հնարավոր չէ տնակում երեխա պահել, հետո էլ բողոքում են Գյումրիից է դատարել է աճը, խնդրում եմ հենց այդ բարձր աճաններից կներեք իհարկե, դուք է ունեք թորնիկ, ձեր հարսը ունի այդ հնարավորությունը, այդ տնակում հնարավոր չէ, կրիսը բարձրացեք իմ թորնիկիս վրա, երեք ամիս երեխեն բարձրացեք հիվանդանոցում կնացեք, այո հերթի մեջ եք, չեմ դե 430 ինչի չի ստացել, վերջի համանում եմ, այո, խնդրում եմ, խնդրում եմ, գյուսնա։